Ինչպես են անցել ընտրությունները թիվ 1 եւ թիվ 35 ընտրատարածքներում։ Տիգրան Կարապետյանը հավանաբար որպես նախագահի թեկնածու չի առաջադրվի։ Այսօր Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում տեղի ունեցած դատավարության ժամանակ մերժվեց ՍՄԱՀ դատապարտված Մհեր Ենոքյանի վերաքննիչ բողոքը։ Դատապարտյալի փաստաբանները գտնում են, որ գործում տեղ են գտել նոր հանգամանքներ, որոնք սակայն դատախազությունը հաշվի չի առել։ Դատավարությանը մասնակցող Մհեր Ենոքյանը պնդեց, որ սպանությունը տեղի ունեցել ազգային հողի վրա ոչ թե շահադիտական նպատակներով, իսկ Մհերի մայրը Բարթուի Օհանյանը ԱՄԵԿ+-ին ասաց. Կամ օրենքների փոփոխություններով մեր տղան դուրս է գալու։ Այսօր հաշմանդամների միջազգային օրվա արդիվ հավաքվել էին պետական եւ հասարակական կառույցների ներկայացուցիչները։ Նրանք տեղեկացրեցին, որ մինչեւ 2015 թվականը Հայաստանում անց է կացվելու լայվ միջազգային ծրագիրը, որի նպատակն է հաշմանդամների զբաղվածությունը խթանելու միջոցով նրանց կենսամակարդակը բարձրացնելը։ Ըստ ծրագրի ղեկավար Զինա Սարգսիսովայի, շատ մեծ նվաճում է այն, որ 184 հաշմանդամություն ունեցող անձ արդեն իսկ անցել են մեր դասընթացները։ Ինչու եմ ասում, որ սա մեծ նվաճում է, որովհետև սա նույնպես եւ հնարավորություններ հաշմանդամություն ունեցող անձին տանից դուրս գալ, եւ այն, որ նրանք ստացան համապատասխան գիտելիքներ նրա մասին, թե ինչպես ինքնուրույն հնդրել աշխատանք։ Ըստ օրենքի, մինչև 18 տարեկան հաշմանդամների բուրս սպասարկումը անվճար է։ Սոցիալ-փոխնախարար Ջեմա Բաղդասարյանի պնդմամբ այդ նորմը պահպանվում է, սակայն հաշմանդամ երեխայի մայր Մերի Մարտիրոսյանը իր օրինակով հերքում է այդ պնդումը։ Տվային մեկ դեղ արժեք 20,000, երբ որ մենք վարժեցինք, որ ինքնուրույնական խնդիրներ ունի ու պետք է իրեն հանել այդ միջակայքը։ Մեր թոշակը 18,000 էր, ես ընկել էի ինտերնետով։ Քայքայիչ պաշտամունքներից դուժացների օգնության եւ վերականգնողական կենտրոնի ղեկավար Ալեքսանդր Ամարյանը, անդրադառնալով Եվրադատարանի որոշումներին, որոնց համաձայն աղանդավորները հաղթած են ճանաչվում, իսկ մեր պետությունը պարտված, նշել է, որ պատճառը ոլորտի մասնագետների բացակայությունն է։ Մասնագետ չունենք։ Չունենք մասնագետ, որ դատախազություններ օրինական ոլորտի, որ կառավարեն ճիշտ որակավորում տակ։ Որքանով թափանցիկ են աշխատում պետական գերատեսչությունների կայքերը, մշտադիտարկում անցկացրած Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը այսօր լրագրողներին հայտնեց, որ ընդհանուր առմամբ Երևանում վիճակն ավելի լավ է, քան մարզերում։ Առաջին տեղը այդ ռեյտինգային առուսակում գրավեց տարածքային կառավարման նախարարությունը։ Երկրորդ տեղում է Հ արդարադատության նախարարությունը, միգրացիոն պետական ծառայության կայքը երրորդ տեղում է։ Կառավարությունը համաշխարհային բանկից 12 միլիոն դոլարի նոր վարկ է վերցնելու հարկային վարչարարությունը բարելավելու համար։ Այսօր ազգային ժողովի նիստի ընթացքում պետեկամուտների նախագահի տեղակալ Արմեն Ալավերդյանը ներկայացրել է, թե ինչպես են ծախսվելու այդ գումարները։ Ի պատասխան դրան հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը առաջարկել է այդ գումարները վերցնել ներքին ռեսուրսների հաշվին, օրինակ վաճառքի հանել պետեկամուտների կոմիտեի նախագահի Ծաղկադորյան առանձնատունը։ Օրվա լրահոսը։ Հայազգային կոնգրեսն այսօր համաձայնության եկավ իշխանության հետ մարտի 1-ի դեպքերի քննության ժամանակավոր հանձնաժողովը ձևավորել նախագահի ընտրություններից հետո։ Հակառակ դեպքում հանձնաժողովը բացական եզրակացություններ տալու։ Լևոն Զուրաբյանը չի հավատում հանրապետական իրերային հավաստիացումներին, թե ընտրություններից հետո նրանք կոնկ քվեարկեն հանձնաժողովի ձևավորմանը, բայց Հովիկ Աբրահամյանն այսօր նիստերի դարիջում վստահեցրեց, որ հարցը դրական լուծում կստանա։ Մեզ հաջողվեց կոտրել իշխանությունների դիմադրությունը մարտի 1-ի հանձնաժողովի ստեղծման հարցը։ Լևոն Զուրաբյանը չի վախենում, որ ընտրություններից հետո հանրապետականը կարող է հրաժարվել իր խոստումից, կոնք քվեարկել մարտի 1-ի հանձնաժողովի ձևավորմանը, Հովիկ Աբրահամյանն է խոստացել։ Հիմա եթե իրենք դրժելու են իրենց խոսքը, որ իրենք տվել են ամբողջ հասարակության առջև, դրանով իրենք ուղղակի իրենց կվարկաբեկեն։ ԲՀԿ-ական պատգամավոր Նաիրա Զորաբյանը բացարձակապես ուրախ չէ դեպքերի այսպիսի զարգացման համար, հակը չպետք է համաձայնվեր իշխանության հետ։ Թողել 1 տարի եւ վստահ լինել, որ 1 տարի հետո նույն իրավիճակը չի կրկնվի, ես որպես բավականին այլևս լուրջ փորձառություն ունեցող պատգամավոր այնքան լավատես չեմ, ինչպես փաստորեն պարոն Գագիկ Ջահանգիրյանն է։ Իդեպ պետաիրավական հանձնաժողովի որոշումից հետո հանձնաժողովի հանրապետական անդամ Հովհաննես Սահակյանը զգուշացնում է, մարտի 1-ի մասով դրվագներ կան, որ այլևս հնարավոր չի լինի բացահայտել, որովհետև 5 տարի անցել է։ Թիվ 1 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով պատգամավորի լրացուցիչ ընտրություններում 3 հաղթող ճանաչվեց Հայաստանի Հանրապետական Կուսակցության տեխնացու Ռոբերտ Սարգսյանը։ Միջնախնական տվյալների հրապարակումը 3 երեկոյան Հայաստանի Հանրապետական Կուսակցությունն իր շտաբերում հաղթանակ էր տոնում, որտեղ մեր ներկայությունը այնքան էլ ցանկալի չէր։ Ինչու՞ չկարելի ներս մտնել։ Տեղ չկա։
Կեսգիշերին Ռոբերտ Սարգսյանի շտաբում են ընտրատեղամասերի հանձնաժողովների նախագահները, Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավորներ, այդ թվում նաև Ռակ Արապետյանը։ Կներեք, մի բան դες հարցնեմ։ Դուք եկել եք Շտաբում է նաև Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները, ինչպես նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, վերջինս միակներ, ով չհրաժարվեց զրուցել մեզ հետ։ Ինչ առիթով եք այսօր այստեղ։ Բավականին տարածքային կազմակերպությունում եմ հանրապետական կուսակցության։ Իսկ նաև հասցրեցիք շնորհավորել ձեր աներորդուն։ Տեսնենք արդյունքները ոնց են, որ կանադառն են։ Հրավառությունը ևս դրանով էր պայմանավորված, որ արդեն արդյունքները ըստ երևույթին դες գոհացուցիչ են նաև։ Հրավառությունից տեղյակ չեմ, եթե դուք տեղյակ եք, երևի դուք հարցրեք։ Իշխող կուսակցության շտաբում տոնական տրամադրությունն այնքան բարձր էր, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության որոշ անդամները բացահայտ գումարներ էին շռայլում ընտրողներին, որոնք իրենց պարտքը արդեն կատարել էին։ Այս երևույթի մասին վաղ առավոտից ահազանգում էր Հայաստանի Հանրապետական կուսակցության հիմնական մրցակից ժառանգության անդամ Ստյոպա Սաֆարյանի նախընտրական շտաբը։ Իմ համակերպների հանրողների մեր անդամների հետ փորձում ենք որոշակիորեն ուղղակի կանխել ապօրինությունները եւ ախտումները, որոնք արտադրվում են։ Ընտրողների շրջանում մեծ էին դժգոհությունները կապված կնիքների հետ, որոնք ազնագրերում հայտնվելուց րոպեներ հետո անհետանում էին։ Իսկ Միլենա, Ելենա, Զ տաքսի ծառայությունների մեքենաները եւ 32 համարի երթուղայինը մարդկանց բացահայտ տեղափոխում են ընտրատեղամասեր, նրանցից մեկը այս տարեց ընտրողն էր։ Զայն տալի է գնում։ Հա, որ ընտրատեղամաս է գնում զայն տալու։ Ես այնտեղ կասեմ։ Այստեղ քոլի։ Мы все пришли на похороны. И сейчас отсюда одного будут покойника выносить. Мы все на похороны пришли. Вот две машины. Можете проверить. Կազմակերպված մեր ավանի քաղաքացիներին զրկել էին քաղաքային երթուղից օգտվելու իրանց իրավունքից։ Մենք հանդիպեցինք նաև 1:16 ընտրատեղամասի վերջին ընտրողին, որն առանձնացավ իր անկեղծությամբ։ Ինադեինք է, մի քանիսի հետ չէի ուզում գայ, բայց սաղարտանից գնացին, ես եկա ոչ մեկ չնայեց։ Տարոնի խաթրի մեկ է, ոչ մեկ է հարցնիկ։ Թիվ 1 ընտրատարածքում ընտրողների վերաբերմունքը արտահայտում էր ոչ միայն անվավեր քվեաթերթիկների առատությունը 874 զայն, այլև այս գրությունը։ Պաշտոնական տվյալներով 23830 ընտրողից 18805-ը իր ձայնը տվել է Հայաստանի Հանրապետական կուսակցության թեկնածու Ռոբերտ Սարգսյանին, 3680-ը ժառանգության անդամ Ստյոպա Սաֆարյանին և 460-ը ինքնաառաջադրված Էդուարդ Պետրոսյանին։ Ընդամենը օրեր առաջ Կուբայից վերադարձած ժողովրդական կուսակցության առաջնորդ Տիգրան Կարապետյանը հիմա էլ մտածում է. Մի ուրիշ տեղ, մի այլ տեղ մեկն էլ Աֆրիկա։ 13 տարի շարունակ ժողովրդի հոգսով ապրելուց հետո, ինչպես ինքն է ասում, որոշել է մի քիչ էլ իր մասին մտածել։ Արդյունքում չի խոստանում որպես թեկնածու մասնակցել 2013 թվականի նախագահի ընտրություններին։ Գուցե չարաչադրվեմ։ Դեռ մտածում եմ։ Ավելի շատ ես հակված եմ չդաներ ոչ տեխնացիոն։ Ամեն տարի 80,000 հոգի մեկնում են անվերադարձ։ Ճիշտը ճշմարտությունը Հայաստանից մեկնելը։ Իսկ ինքը ճշմարտության հետքերով չի պատրաստվում լքել Հայաստանը, կարծում է, որ ժողովուրդն իրեն դեռ շարունակում է հարգել ու սիրել։ Ես մաքուր եմ մնացել մինչև վերջ։ Ես ժողովրդին չեմ դավաճանի։ 20 տարի քաղաքականությամբ զբաղվելով Տիգրան Կարապետյանը մի բան է հասկացել. մինչև ժողովուրդը ոտքի չկանգնի, երկրում բան չի փոխվի։ Մենք տեսնում ենք այլ երկրները ինչպես են անում, ընդդուք խնդրեմ Վրաստանը։ Դուրս է գալիս պայքարում ու հասնում է նպատակին։ Ընդհանրապես 8000 դրամ այս գումար գեղանկարիչ Գևորգ Սարգսյանը ստացավ իր աշխատանքներից մեկի դիմաց, որի վրա օրեր է ծախսել։ Գնորդների հետ երբեք չի սակարկում, քանի որ նկարները հազվադեպ են վաճառվում։ Իրանք են առաջարկում, այս գումարին կարելի է ինչ-որ բան առնել։ Սարյանի արձանի հարակից վերնիսաժում իր աշխատանքները վաճառող Մեսրոպ Դանիելյանի խոսքերով նա սրտի բոլոր թելերով է կապված նկարչությանը։ Իր գործերից բաժանվում է մեծ դժվարությամբ, սակայն այլ ելք չունի։ Օրվա հացը վաստակելու արվեստագետի միակ միջոցը այսօր սա է եւ պահակություն անելը։ Պահակություն արեցի, կարիքից դրված, այտես դարա ոնց որ երկրորդ հոբի մասնագիտություն։ Իրենց աշխատանքները նրանք այստեղ ցուցադրում են տարվա բոլոր եղանակներին, համոզված լինելով, որ դրանք վաճառելու շանսը շատ փոքր է։ Պահուստի գումար պետք է պահել, որովհետև նույնիսկ ամիսներով հնարավոր է, որ ոչ մի գործ չվաճառվի։ Նրանց խոսքերով իրենց հաճախ այցելում են տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց հյուրերի հետ, սակայն ոչ թե նրանց հոգսերին ծանոթանալու, այլ պարզապես բացօթյա ցուցահանդեսը դիտելու, ինչ որտեղ նաև հպարտանալու համար։ Բոլորը գալիս են ցուցահանդեսներին, հա, լավ է, մենք ուրախ ենք, որ այս ձևի նկարիչներ ունենք, մեր նկարիչները ամենալավն են եւ այլն տարածքաշրջանում, աշխարհում եւ այլն, բայց խոսքեր։ Ամենաանտեսված
մասը Հայաստանի դա կերբարվեստն է։ Իսկ ինչու է գեղանկարիչների այս խումբը հավաքվում Սարյանի արձանի հարակից տարածքում եւ ոչ թե Վարդան Մամիկոնյանի, որտեղ գնորդների հոսքը ավելի մեծ է։ Մեծ վարպետը միշտ էլ պարտավորեցնում է Սարյանը։ Կիրակի օրը Երևանում եւ Գյումրիում տեղի ունեցած ընտրություններն անցել են առանց լուրջ անակնկալների, հաղթող են ճանաչվել իշխանության ներկայացուցիչները, հատկապես Երևանում շատ էին ընդդիմության բողոքները, ընտրակաշարքներ բաժանելու եւ իշխանական ռեսուրսն օգտագործելու վերաբերյալ, սակայն պարզ է, որ դրանք ոչինչ չեն կարող փոխել։ Օրվա գլխավոր թեման։ Մենք հանձնարարում ենք 2013 թվականի փետրվարին անցկացնել միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխանող նախագահական ընտրություններ։ Ազգային ժողովում երկրի գործող ղեկավարի այս հավաստիացման կասկածողները քիչ են։ Կեսարգինը կասկածից վեր է, չէ՞, կեսար։ Ո՞նց կարամ ես կասկածեմ նախագահի ասած։ ԲՀԿ-ական մեկ այլ պատգամավոր Վարդան Օսկարյանը պատրաստ է սպասել, թե ընտրությունների օրն ինչպես է իր ասածների տակից դուրս գալու Սերժ Սարգսյանը։ Նախորդ ընտրությունները ամենայն թեպես եթե օրինակ են ծառայելու, դա հույս չի ներշնչում։ Վարդան Օսկարյանը չգիտի, թե Բարուզոյին տված հավաստիացումներից հետո Ավանում և Շիրակի մարզում տեղի ունեցած ընտրությունները որքանով էին ժողովրդավարական, Գալուս Սահակյանը տեղյակ է։ Մեր թեկնածուները 75-80% ձայներ են վերցրել։ Գալուս Սահակյանը տեղյակ է նաև, որ հանրապետական թեկնածուները Գյումրիում և Ավանում ընտրողներին գազելներով տարել են ընտրատեղամասեր, Ամերիկայում էլ է այդպես։ Օբամայի ընտրություններին ընտրողները գնում էին գազելներով տարբեր տիպի մեքենաներով։ Գալուս Սահակյանը հավաստիացնում է, որ իրենց համար գերխնդիր է փետրվարին ազատ և արդար ընտրությունների անցկացումը, մյուս գերխնդիրը արդյունքներն են։ Արդյոք ժողովուրդը արժանի է իր պատգամավորներին, այդ հարցը հերթական անգամ առաջացավ 3 կայացած ընտրություններից հետո։ Սակայն Ռոբերտ Սարգսյանի դեպքում այդ հարցին շատ դժվար է պատասխանել, որովհետև նրան չեն տեսել ոչ միայն լրագրողները, այլև նրա մրցակից Ստեփան Սաֆարյանը։ Սակայն շատ հնարավոր է, որ նախկինում, որպես պետական կադաստրի աշխատակից, նա իրեն շատ լավ է դրսևորել։ Ինչպես միշտ մեր գլխավոր թեման կամփոփենք հյուրասրահում։ Ամեկ Պլյուսի հյուրասրահում է Հայազգային կոնգրեսի անդամ Վլադիմիր Կարապետյանը։ Պարոն Կարապետյան, ընդդիմադիրները բողոքում են Երևանում և Գյումրիում տեղի ունեցած ընտրություններից, սակայն բողոքող քաղաքացիները շատ են, արդյոք դա նշանակում է, որ բոլորը կաշարքեն վերցնել և դրա համար չեն ուզում խոսել։ Ես կոնկրետ այս պահին չունեմ տվյալներ, որ բողոքում են կոնկրետ կաշարք վերցնելու դեպքերի կապակցությամբ, չնայած չեմ բացառում, որ այն ավանդույթները, որ Սերժ Սարգսյանի ռեժիմը հիմնադրել է Հայաստանում, այդ ավանդույթները նաև շարունակվել են այս ընտրությունների ժամանակ։ Ես կարծում եմ, դա շատ վտանգավոր է երկրի նաև զարգացման, երկրում բարոյական հոգեբանական մթնոլորտի համար, նաև այն, թե ինչպիսի մենք իշխանություն ենք ընտրում, նման ավանդույթը ներդնելը Հայաստանում, այսինքն ընտրակաշարը բաժանելը, բայց կարծում եմ, որ այս ընտրությունների ժամանակ հիմնականում վարչական ռեսուրսի օգտագործման չարաշահումն է եղել և կարծում նաև քաղաքացիները նույնպես պետք է հնչեցնեն այդ, բայց առաջի պատասխանատուները բնականաբար քաղաքական ուժերն են, որոնք կտան իրենց գնահատականը։ Սոցիալական վիճակի վատթարացմանը զուգահեռ շատանալու են մարդիկ, ովքեր կգնան ընտրության կաշառքով։ Տեսեք, ինձ թվում է, որ եթե ընտրակաշարք առաջարկվի նաև արևմտյան որոշ երկրների քաղաքացիներին, նրանք կվերցնեն որոշ հատվածը, որոշ մարդիկ կվերցնեն, այսինքն առաջի պատասխանատուն ոչ թե քաղաքացին է, այլ իշխանությունը, մեծամասնությունը, որը պետք է ամեն բան անի, որպեսզի հեռու լինի նման գայթակղությունից։ Վրաստանում նոր անցան ընտրություններ, իշխանությունը չուներ հնարավորություն ընտրակաշարքով ձայն ձեռք բերելու, ունեին, բայց չգնացին դրան, որովհետև հասկանում եմ, որ ժողովուրդը, որը ծանր է ապրում, իհարկե կարող է գայթակղվել, մարդիկ կարող են վերցնել, բայց դրանից հետո ինչ ժողովուրդ իրենք կունենան, այդ ժողովուրդը կկարողանա դիմագրավել այն պրոբլեմներին, այն խնդիրներին, որի առջև կանգնած է պետությունը։ Դրա համար առաջին հերթին ես մեղադրում եմ ոչ թե քաղաքացիներին, նույնիսկ նրանց, որ վերցնում են ընտրակաշարքը, այլ այն էլիտային, այն քաղաքական ուժին, որը նման քայլի գնում է, դա շատ վտանգավոր է և ունենալու է իր համապատասխան հետևանքները, մենք պետք է արմատախիլ անենք այդ։
այդ ավանդույթը։ Ակնհայտ է, որ առանց հասարակական ճնշման իշխանությունը ոչ մի լավ բան չի անի։ Օրինակ, արտահերտ նիստը տապալելուց հետո կոչ արվեց, որ մարդիկ գան ազգային ժողովի մոտ և բողոքեն։ Քանի մարդ եկավ։ Համաձայն եմ ձեզ հետ, բայց ինչի եք ասում, որ ակնհայտ է, որ ոչ մի բան չեն անի։ Որևէ ճնշում չկա որոշ երկրներում, որպեսզի իշխանությունը զերծ մնա ընտրակաշառ բաժանելու։ Կրկնում եմ, Վրաստանում հանգիստ դա կարող էին անել, բայց դա գիտակցությունն էր իշխանությունների, էլիտայի, որ նման բան չի կարելի անել։ Նույնը այս հարցում, ինչի միայն պետք է սպասել հասարակությանը։ Ուրեմն այդ իշխանության մեջ չկան մարդիկ, որ ունեն գիտակցությունը և պետք է հասկանան, որ տենց բան ոչ մի դեպքում չի կարելի անի։ Այսինքն ես մտածում եմ, որ բնականաբար հասարակության ճնշումը պետք է լինի և այն պատշաճ աստիճանը չի այսօր, բայց իշխանությունը նույնպես պետք է հասկանա, որ նման քայլի չպետք է դիմեն իրենք։ Արդյոք երկու ամիսը, որը մնացել է մինչև ընտրությունները, բավական է մարդկանց ոտքի հանելու և մարդկանց քաղաքականապես ակտիվացնելու համար։ Կարծում եմ բավական է։ Կարծում եմ, որ այն պահին, երբ հայտարարվի առաջադրման մասին, ինչպես նաև միասնական, եթե դա հնարավոր կլինի, օրակարգի մոտեցումների քաղաքական ուժերի մասին, դա կլինի շատ հզոր ուղերձ հասարակությանը, ժողովրդին, որ կան քաղաքական ուժեր, որոնք իր վրա են վերցնում պատասխանատվությունը գնալ ընտրությունների և փոխել այս իշխանություններին։ Այս պահիդրությամբ չկան քաղաքական լուրջ ուժեր, որոնք միասնական օրակարգով հանդես կգան։ Եվ դրանով է պայմանավորվում այն պասիվությունը, որ կա։ Ես հույս ունեմ, որ այն բանակցությունները, որ հիմա ընթանում են, կհանգեն դրական արդյունքի և մենք կարողանանք համապատասխան ուղերձ տալ բնակչությանը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ Հայ ազգային կոնգրեսի անդամ Վլադիմիր Կարապետյանը։ Սյունիքի մարզի Լիճ գյուղում փոքր հեք է կառուցում, սակայն գյուղում հասարակական լսումներ չեն անցկացվել։ Լիճի գյուղապետ Հովանես Միրզոյանը զգուշացնում է, որ եթե վաղը գետում ջուր չլինի, ապա իրենք թույլ չեն տալու, որ հեքը աշխատի։ Մեր մարզային լուրերը։ Սեպտեմբերի 2-ին լրացուցիչ ընտրություններ են տեղի ունեցել Գյումրիի թիվ 35 ընտրատարածքում, երկու թեկնածուների Հայ ազգային կոնգրեսի անդամ Մուրադ Գրիգորյանի և Հանրապետական Արման Սահակյանի միջև մրցակցությունն ավարտվել է վերջինիս հաղթանակով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների համաձայն Հանրապետական թեկնածուն ստացել ընտրողների մոտ 75%-ի ձայները։ Տեղական մի շարք լրատվամիջոցներ ընտրությունների ընթացքում տեղեկացրել են ընտրության ժամանակ տեղի ունեցող մի շարք ընտրախախտումների մասին, ինչպիսի կենդանականյութի օքսիդացումը, ցուցակների անճշտությունը և այլն։ Սակայն պաշտոնական ատյանները այդ լուրերը հերքում են։ Ինչ բաները ոչ բաժանում էի, թերթերը, կեսագրականները։ Ուգլերների հետ է, հա։ Նրա մեջ ինչ-որ անունը հրեշ էր։ Մայրիկ ջան։ Հա ջան։ Վճար մուրջը է վերևը, մի քիչ ցածեղն էլ լավ էր։ Պետք է արդյոք մեր երկրի կառավարման ձևը կիսանախագահականից փոխել խորհրդարանականի։ Քաղաքական դաշտում սկսված այս քննարկումների մասին իրենց տեսակետներ են հայտնում նաև Ալավերդու բնակիչները։ Ինչպեսի համակարգեր ուզմա լինի, նախ պետք է առաջին հերթին գործի երկրի սահմանադրությունը։ Իմ կարծիքով, եթե Հայաստանի Հանրապետությունը լինի խորհրդարանական պետություն, ավելի լավ կապրին հայ ժողովուրդը, քանց որպես նախագահական պետություն։ Մա մինը ղեկավարի, ուզմա երկուսը ղեկավարի, մենակ ճիշտ ղեկավարեն։ Նախագահական թե խորհրդանական ոչ մեկը։ Ինչպիսին էլ ժողովրդական։ Ալավերդու կամրջով անցու դարձանող մարդկանց հոսքը Լաչինի միջանց կոչվող հայտնի գծանցի փակվելուց հետո մեծացել է։ Մարդիկ սակայն դժվարանում են կամրջով անցնել հատկապես երեկոյան ժամերին, քանի որ կամուրջը չի լուսավորվում։ Շատ վատ է։ Որտե՞ղ մենակ ցերեկը չէ, որ օգտվում են կամրջից։ Գուցե ինչ-որ ուրիշ ժամի անցորդ, ինչ-որ մի վտանգ պատահի։ Անհրաժեշտ է լուսերը։ Ինձ համար հարմար է, ես երիտասարդ եմ, բայց մեծահասակները, հիվանդները դժգոհում են։ Վթարը բանը լինին, միշտ լուսիցալ լինեմ, լուսը պակասալը, մարդ սաշտակիլ կա, բան կա, լուսը պետք է պարտադիր լինի։ Կապանում 3 շաբաթ է վթարված կոյուղու կեղտաջրերը ողողում են Բաղաբեր թաղամասի թիվ 16 շենքի բակը։ Բնակիչների հավաստմամբ հատկապես երեկոյան ժամերին բակում գարշահոտություն է տիրում։ Ջրմուղի պնդմամբ խցանման համար իրենց մեղքի բաժինն ունեն նաև բնակիչները։ Սա մոտրապես մի 3 շաբաթ կլինի, ու դիմել ենք ջրմուղ կոյուղուն,
դիմել է նաև համատիրության նախագահան, միջև առ այսօր ոչ մի պատասխան չկա, պատասխան նաև, որ գալու ենք, միջև ոչ ոք, ոչ մի անգամ, ոչ մի բան չի ասել, ոչ մի պատասխան չկա։ Ընտրություններին մասնակցողը ոչ թե տեխնացուն էր, այլ պետական ապարատը, իսկ պետական ապարատով հնարավոր է այդքան ձայն հավաքել։ Սա ամեն ինչ կարող է կոչվել, բայց ոչ երբեք Ռոբերտ Սարգսյանի ընտրություն կամ հաղթանակ։ Կհանդիպենք վաղը։